Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Ցանկանում եմ նշել, որ հուլիսի 20-ին Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակում տեղի ունեցել հանդիպում Արցախից բռնի տեղահանված բնիկների հետ։ Հանդիպման ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյանը իր ելույթում ընդգծել է Արևմտյան Հայաստանի եւ Արցախահայերի բնիկության եւ միասնական պայքարի կարեւորությունը։ Նա անդրադարձել է մակում իր եւ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի մասնակցությամբ կայացած հանդիպումներին, որտեղ քննարկվել են Արևմտյան Հայաստանի եւ Արցախահայության բնիկության իրավունքների եւ լեզուների հարցերը։ Նա արցախցիներին կոչ է արել լինել միասնական եւ պայքարել իրենց իրավունքների համար։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը ներկայացրել է արցախցիների բողոքների հիման վրա Բաքվի իշխանությունների դեմ կազմված հայցադիմումների մանրամասները եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում ընթացող գործընթացը։ Հանդիպման ընթացքում նաև քննարկվել են արցախցի փախստականներին հուզող հարցերը, որոնց նախագահ Արմենակ Աբրահամյանը պատասխանել է փաստարկներով։ Մյուս կարևոր իրադարձությունների այն է, որ հուլիսի 19-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը հանդիպեց հայերի դեմ կատարված ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գազողյանի հետ։ Հանդիպումը պատվիրակության թույլ տվեց ավելի հրապ հասկանալ հայերի դեմ կատարված ցեղասպանության եւ Արցախի բնիկ բնակչության էթնիկ զտումների հետ կապված խնդիրները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը գրառում է կատարել պատվավոր հյուրերի հուշամատյանը։ Լե Ֆիգարո թերթը, հղում անելով օրենքի եւ արդարադատության եվրոպական կենտրոնի արբանյակային պատկերների հիման վրա կատարված զեկույցին, ներկայացրել է Արցախի քարտեզից ջնջված եկեղեցիները։ Ոչնչացված եկեղեցիների թվում է Հադրութի Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կառուցվել է 18-րդ դարում եւ հավերվել 2022 թվականին։ Հարգելի հայրենակիցներ, ցանկանում ենք հիշեցնել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրավիրում է մասնակցելու Կիլիկիայի անկախության 104-րդ տարեդարձի կապակցությամբ։ Արարողությունը տեղի կունենա օգոստոսի 4-ին, կիրակի ժամը 11:00-ին։ Այս կարևոր միջոցառումը հնարավորություն կտա վերստին հիշել եւ մեծարել մեր հերոս նախնիների սխրանքները, որոնք պայքարել են մեր հայրենիքի ազատության եւ անկախության համար։ Միջոցառման ընթացքում նախատեսվում են պատմական ակնարկներ Կիլիկիայի հերոսական անցյալի մասին, ինչպես նաև արվեստագետների ելույթներ նվիրված Կիլիկիայի հարուստ մշակութային ժառանգության, ինչպես նաև զրույցներ եւ հիշատակի արարողություններ մեր ազգային արժեքների եւ ավանդույթների մասին։ Հարգելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունից ընդգծում են, որ այս միջոցառումը կդառնա կարևոր հարթակ նոր սերունդներին փոխանցելու մեր հպարտության եւ դիմացկունության օրինակները։ Այսօր այսքանը, կհանդիպենք։